Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, բարև ձեզ, հարգելի Սամվել Բեկտաշյան եւ Ստեփան Խաչատրյան։ Բարի երեկո, բարի երեկ։ Երևի առաջին անգամն եք դերում նրանք մանավանդ Հայաստանից, Երևանից։ Նորից հիշեցնեմ, որ Երևանի եւ Հայաստանի շրջանների միջեւ պայքար կա լույս աշխարհը դիտելու։ Օրեցօր շրջաններից ավելանում են դիտողները։ Զարմանալի է, որ Հայաստանը շրջաններում համակարգիչը որվում է, շատանում է։ Ողջունում եք մեր հայ հայրենակիցներին, Հայաստանի ապրող, որոնք մնացին այս ծանր տարիներին, եւ արդեն համակարգիչներ ունեն եւ կարողանում են մեզ հետ կապվել այս աշխարհին։ Այսօրվա թեման խոսակցության թեման։ Նվիրենք Հայաստանի անկախացման 20-ամյակին, բայց հիշենք այն մարդկանց, որոնք այնքան հպարտ էին, որ Հայաստանի փողոցները երբեք չավլեցին, այսինքն թողում էին, որ դա կատարեն եզդիները եւ քրդերը։ Մենք չենք ունեցել Հայաստանում, Երևանում փողոցները ավլող հավաքարը, այսի մեր ազգային հպարտությունն է։ Բայց հիմնարկներում մենք ունեինք մի դասակարգ, որը կոչվում էր հավաքարարների բանակ։ Այս կուզենայի խոսեիք, մենք ներկայացնում ենք սովետական շրջանի հիմնարկ ձեռնարկություն, ես էլեկտրոն արտադրական միավորման մեջ աշխատողների մեծ մասին եւ այլ ինստիտուտներում աշխատողների հավաքարանների մասին կխոսեմ։ Ստեփան Խաչատրյանը առողջապահության բնագավառում, որովհետեւ նա բժիշկ է եւ դիտի, թե հավաքարանը ասեք այդ ծառայությունների մեջ ինչպեսի է, իսկ Սամվել Բեկտաշյանի բախտը վերել է, որովհետեւ համիկը սովետական շրջանի հավաքարանների հետ աշխատել եւ նաեւ անկախացած Հայաստանի հավաքարանների հետ, եւ նա 90-ական թվերին նախարարի տեղակալեր կադրերիցով ներքին գործը։ Ուրեմն այսպես խնդիրը պարզ է, ասում եմ անուն առ անուն հիշենք այդ դասակարգի մեր տանջված ժողովրդի, այս խավին, որի աշխատավարձը Սովետության սանդրակի վրա ամենածածրն է, 60 ռուբլի, դրանից ներքև էլ չկար, որովհետև չէր պահանջվում ոչ կրթություն, ոչ դիպլոմ, ոչ մասնագիտություն, ոչ մի բան։ Հավաքարար նշանակում է գրասենյակը մաքրել, փոշիները վերցնել, այսպես արդարել ու գնալ։ Սրա մասին էի ուզում խոսեի, որովհետև 20-23-րդ տարեդարձի վերաբերյալ Հայաստանի անկախացումը մեր այս հարգարժան տիկնայք մոռացված է, ընդհանրապես դրանց մասին չեն խոսում, ոչ մեդալ են տալիս, ոչ հերոսի կոչում չեն էլ տվել, բայց ոնց էին ապրում նրանք, ինչպես էին աշխատում, ոնց էին գլուխ պահում, ոնց էին խորաբանկում, ոնց էին վաստակում, եւ նրանց սերունդները արդյոք անկախացած Հայաստանի մեջ ինչ դիրքերի են ասել, ասել են թե չեն ասել։ Խնդրեմ, հարգելի Ստեփան Խաչատրյան, որպես ավագ սերտիվիստ, որ ավելի փորձ ու մեծ խորքից է գալիս, կարագրեք ձեր տպավորությունները այս թեմայի շուրջ։ Ահա, շնորհակալություն ձեռնել համար այս հարցը։ Իհարկե, միշտ մտորել եմ, թե իսկապես ինչ ժամանակահատվածում ենք ապրել։ Մի հետաքրքիր բան հիմա միտքս ընկավ, որ կարծեք թե այդ շրջանը կառավարությունը մտովի հավասարեցնում էր բոլորին։ Օրինակ, ինստիտուտը ճավարներ եւ ստանալիր 100-110 ռուբլի։ Մաքսիմում սա էր։ Հետո մեկը խաղաքարը պետք է աշխատեր, մեկը դե պարզ է, 60 եւ 60-100-ի մեջ տարբերությունը շատ չնչին է։ Հարց հետևյալն է, ուրեմն ամբողջ ժողովուրդը հավասարվել էր, արդեն կրթություն ունենալ, չունենալ, բանի պետք չէ, ով զբերն էր, ուրեմն պաշտոն էր պետք, պաշտոն էր, որ հնարավորություն էր, այսինքն վաստակելու, ուրիշ ձևի արի վաստակելու։ Ուրեմն մեկ էլ միշտ մասը, երբ ցածր աշխատավարձով է մարդիկ անում, հիմա ուրեմն կանգ առնենք այդ խավի վրա, ուրեմն գոյություն ուներ հավաքարարներ, եւ մեր մոտ գոյություն էր եւ սանիտարկաներ, սանիտարկան մի գլուխ բաց էր, 5 ռուբլի ավել էր ստանում 60-ից, 65 էին տալիս նրան, բայց շատ հետաքրքիր էր, ինչպես է լինում այդ գործը, ամենա չգտնվող աշխատանքներ։ Մենք երբեմն մեր ինստիտուտի դիրեկտորի, գիտահիտական ինստիտուտում
դիմում էին դիրեկտորի, որ մեզ սանիտար կա դուր, ասում էր, երեք հատ պրոֆեսոր ձեզ կտամ, բայց մի հատ սանիտար կա չեմ կարող գտնել, այսինքն չի գտնվում, չի ճարվում այդ գործը, անդիպլոմ, անմասնագետ, անգիտակից, այդ աշխատանքը չեմ ճարվում, ես ստիպված մենք ծանոթի միջոցով, աշխատանքը կար, Ստեպան, աշխատողը չես ճարվում, աշխատողը չեմ ճարվում, հիմա ստիպված մենք այդ ծանոթի միջոցով, եւ այլ խնդրում առաջում ենք, որ ներքաշենք իրենց աշխատանքի, ես այդպեսի մի լավ ուրեմն հարևանուհի ունեի, որը շոր դասարանի կրթությամբ ջուլհագուհի էր, բայց արդեն նա քրոնիկ հիվանդ էր, ասում են երկու շաբթյա օրվա հազ, այսպեսի հիվանդություն կա, մենք ամերիկայում զգացինք դա, ուրեմն ջուլհագուհին ամբողջ շաբաթ աշխատում էր, չէր հազում, բայց երկու շաբթի օրը խիստ հազում էր, այդ կուտակված փոշիները բան էր, սա հետաքրքիր բան էր, այս ամերիկայում էս իմացա, որ ջուլհագային պրոֆեսիոնալ այդպես հիվանդություն էին, ուրեմն ամուսնուն համոզեցի բա, որ այլևս դա չհազա, տանեմ ասեցի քեզ սանիտար կա դեր մոտ, ուրեմն անպայման խոստացվեց մեր կես դրույք, առանց որի չի խոսի հետ, ուրեմն 100 ռուբլի, արդեն 100 ռուբլին ուրեմն ապահովված, հիմա 100 ռուբլով ես էլ տանում բերում եմ աշխատանքին, անպայման պետք է ծառայի, հակառակ դեպքում փախնի, ուրեմն չի կարելի, փախնել չի կարելի, բռնել ենք ազգ, հետո տեսնեմ կամաց-կամաց սա ձայնը սկսեց բարձրացնել, դու մի ասա, ես առավոտ ուրեմն կես ժամ շուտ ա գնում ինքը, հետո երկու օր կես ժամ, մեր հարևանուհին է, կես ժամ էլ ուշ ա գալիս, դու մի ասա, ամեն մի կես ժամ համար մի հատ ուրիշ դրույք ա ստանում, որ մի 60 տրես ա ստանում, մի հատ առաջա կես ժամ համար, երկու կես ժամ համար մի ուրիշ 60 ընդերից ա ստանում, ու արդեն իրա ձայնի վրա սկսեց բարձրանալ, ես բժիշկ եմ, տեխնատու եւ այլն, բայց նա ձայնը ավելի բարձր հանչում, իմ նկատմամբ, չես տանում, չես բերում, այսպես կինը հրամայում ա, բանից վազնով ինքը իմ երկու անգամ ավելի շատ աշխատավարձ ա ստանում, եվ ես չգիտեի դրա մասին, ուրեմն այսպես գնացինք առաջ, մինչև հասավ մի տեղ, երբ որ ինքը համարեց իրեն անարգված, այս ինչ գործ է ինքը անում, բան, ասում ես դու առաջ ինչ ես արել, դե ես ջուլհագուհի էի, ջուլհագուհի, հասկանում ես, հնչում ա չէ դա այդպես լավ, իսկ հիմա սանիտար կա, հասկանում ես ինչպես, անպատվաբեր գործ է, ջուլհագուհի բառը դեծ է հնչում ոնց որ ջահանգիր շատ հիմակի որ դա չասեց մեծ պատվաբեր գործ արել չոր դասարանի կրթության ջուլհագուհի ամեն երկու շաբթյան հազարավոր հոգի դուրս է գալիս կապ չունի դա մի խոսքով հասանք մի տեղ երբ որ մենք պետք ունեցանք մի ուրիշ սանիտարկայի այլ ենք էլ ես հաղորդում է, դու ասում ես երկու շաբթի օրը դա հազալով հոգին դուրս էր գալ, դու չես մտածում երկու շաբթի օրը նա հազո նարկոմանիա էր, և դու զրկել ես հազալի աճույքին, այդպես է, խրոնիկ այդպես հաղորդում է ջուհանդերը, ոչ են ձտում և այլ, ուրեմն սա մի դեպք է, երբ մի այլ դեպքում ուրեմն ազատվեցինք այս, մենք ուրիշը ընդունեցինք, նա զարամյատ նա տարեց մյատ կիներ, խենտը կաղնած դրը քնում էր, ուրեմն դեր էր մանգալիս որ քնար, ամբոց աշխատանքի ընթացքում, բայց ձան չենք անում, նա գոյություն էր, աշխատավարձը պետք է ծախսվի, հակառակ դեպքում բաց կմնա, աշխատավարձը պետք է մեկը վայելի, ուրեմն ես զարամյալ ես խես տնոս ենք, այսինքն եթե աշխատավարձը մարդ չաշխատի, հետ կվերցնի գիտությունը, հետ կվերցնի, այո, այս քնարիկն էլ ամբողջ բաժինն էր ղեկավարում, հրամաններ, բաներ, եւ որ մի 10 օր ամսվա մեջ Մոսկվայում առևտուր էր անում, գնում գալիս էր եւ նվերներով, բաներով մեզ էր նվեր տալիս, մենք էլ ձայն չէինք անում, 10 բացակայել է, ձայն չէինք անում, սանիտարկային կորցնելը, դա նշանակում էր վերջացավ այդ բաժինը փակի, հասկանում եք ոնց, ուրեմն նա գնում էր այդ առևտուրի գալիս էր, մի հետաքրքիր դեպք պատմեմ, ուրեմն մոտենում ենք գույնի, այնտեղից մատերիալներ ա պետք մեզ վերցնել, Վարակիչ մազերաններ, ուրեմն ես եմ, լաբորատորիայի հետ, որտեղ կենտրոնը, սպասում ենք, որ այդ մազերաններ դա օրակված,
Ուրեմն եթե լաբորանտ ունենք հետերնից եւ այս շփնախ տեսարժան դիգինը սանիտարական կոչեցյալը ոսկերներով եւ այլ սա որ մտնում է ուրեմն բույնի ամբողջ տղամարդիկ դանակները ցած են գցում հետերում են խունջան ցավ տանեն հրամայի ինչ ուզում ես Եմացնա հրամայը, այս հայտարկան, հրամայներ, այս կտղտի վետրոյի մեջ, են գտը մի խոսքով, ամիջավես մի կեն շամար մեջ մեր հարցերը նուծվան գարզենք, ուրեմն մեկ արդեն ենթակայինք ես հայտարկայի վարկագծին, ինչ ուզում Շաբաթովյակ է, մեր պրովեսորը խերջը 75 տարեկան կին պրովեսոր, նա այլ պարտադրել կար ինձ խնդրել Ստեփանի կնի, այ Շաբաթովյակին չուշանար չպա, իմ վրա կխոսեն ասում է, այդպես, ես գսունքորին ես չէի գալիս, գալիս են գիտեք ինչ անելու, գիտեք, այն ինչ որ սանիտարական պետք է ամեն օր անի, մենք եթե անում ենք տարի մի անգամ, այսինքն պատուհանները սրբել, փոշիները մաքրել և այն և այլ, այսպիսի բաներ. Եվ ցայտական կանգնած կարգադրում եմ ես, թե այս անգինը լավ չես մաքրել, այն պատվանի վերի անգինը լավ մաքրել, ինքը կանգնած հրամայի մայրագործը մեզ էր անատալիս։ Մի խոսքով այսպես այդ ստորացուցիչ մի հատ վիճակ, ստորացուցիչ, ամենակարևորը մարտի 8-ին պետք է սանիտարական նվեր արվի, ես ստանում էի 120 ռուբլի, սանիտարական այդ ընդհանուր գումարը ստանում էր 250 ռուբլի, միսը պրովեսոր եւ այլը, մենք պետք է նվեր անենք սանիտարկային, մեր 120-ով նվեր պետք անենք 250-ի, հասկանում եք, որտեղ նա սանիտարկային։ Որովհետեւ որ թողներ գնար, ձեր մուխը կմարվեր։ Մուխերը կմարվեր։ Ես մի հետաքրքիր էպիզոդ պատմեմ։ Գիտության մուխը կմարվեր։ Մուխը կմարվեր։ Մի հետաքրքիր էպիզոդ պատմեմ, որ մենք ընդհանրեր ունենք, ճակարներ եւ այլն, անենք, լավնաս են, հետո մորթում ենք իհարկե։ Ուր մորթում ենք, կործանելուց հետո, պրոֆեսոր Խելջը, մի հատ դրանից բան փախցրեց, ասեց, ես ճակարվում եմ, չէ՞, մի հատ ասեց, միս տվեք սանիտարական ծողուտի ասեց, հետո ասեց, մենք ուտենք, ես սանիտարական նեղացավ, քիչ եմ մնում, ասեն գործից գնար, խնդրում առաջում ենք, որ հանգարքը եղանաս, միշտ կնի մնա, սխալման պասեց եվ այլը, մի խոսքով, այդ խերսկին այդպես, բան ասեց տվի սայտարկան ծողուտի հետո, էլի, ինչոր, դե մեկը բիտուտի մայլ չոր, բայ մեկ խոսքով, ուզում ասել այնքան արժեքավոր էր այդ սայտարկա աշխատանքը, բոլորը կախված ենք նրանցի, չխոսեմ նրա մասին, որ նրանք ուրիշ տեղի պաշտոններ էին վարում, ուրիշ գործեր էին անում, մեջբերումներ եւ այլն, միջնորդություններ եւ այլն, եւ այլն, մի խոսքով ավելի լավ էին ապրում, քան թե երկու դիպլոմ ունեցող մարդը այդ ժամանակահատվածը։ Ուրեմն, առանց դիպլոմի, առանց ուսումի, նա ավելի լավ բարեկեցիկ էր ապրում, քան թե մեկ։ Միասին վերջացրեց։ Արգելի Ստեփան, շատ հետաքրքիր էր, բայց ես պետք է ասեմ, որ ձեր պատմածը հիմա վրա, նաև իմը, որ ես էլ մասնակցեմ պատմեմ, տեղի էր ունեցել Կարլ Մարքսի և Վլադիմիր Իլիչի երազանքը հաստատվել էր պրոլետարական դիկտատուրա։ Այո, միշտ Տեր-Բաբանել էլ սանիտարականներն էին, միշտ Տեր-Բաբանել էլ, դժվարության վրա էր, սա ինքը տապացուցը տիր, որ մենք ենթարկվում էինք, Այո, տասակապի, այսինքն սովետական ինտելիգենցիան ինչ է պատճառ, ինչ էր, ով էր, ամենալավ ապրում էին բանաստեղծները միջայլոց ինտելիգենց, ճիշտ է, մի հատ դիրք միանվակ փող էին ստանում, ինտելիգենցիան չկար, իսկ նրան գորոնք որ հավաքարարների հետ էին առնչվում, ուրեմն միշտ գտնվում էին այսպես ասած Ճշմարտ տակ։ Հիմա անկախացած Հայաստանը ազատագրեց պրոլետարիատի իշխանությունից։ Բայց չի։ Հավաքարաններից ավելի շուտ։ Հավաքարաններից։ Որտեղ ահավոր բաներ էին նրանք եղբայր, ահավոր։ Իսկ ամեն ինչ չէին ճարվում, ճարվելուց էլ մուխերից մարում էին, մուխերից էին մարում, ճարվելուց էլ։ Սա է կարևորը։ Ավամացում էր, պաղադում էր, եղբայր, ներսացավ, խնդրող ինչ կլնի, եթե մեկը մեկին խնդրում է, ներսացավ. Հայաստանի 20 ամյակում է, կիպա, դեթո հիմա այդ հավաքարաները կան,
մեր բիզնեսը բորձ ուզա։ Մեր հաղթանակը ինչ եղա, որ բիզնեսմենը ասում է 20 տարեկան բնիլի ես հավաքարարը, բայց չի ուզում, ամուսնացած չլի, որովհետև սիրուհի պետք է աշխատի, ամեն։ Եվ որ ուղուղների գնան, միասին պետք է գնան, եղավ, հելը պատկերությունը մեր ժամանակները դիրեկտորը կամ մեր վարիչը հավաքարարի հետ Մոսկվա գնան։ Ուրեմն ինչ ասանք, մենք ասանք նախ պրոլետարիատի դիկտատուրայի ոչնչացմանը, եւ այսօր ունենք ազատ, անկախ գործարար, որը հարուստները թիկնապահներ ունեն եւ լրի պաշտպանված են հավաքարարների գոտտաձգություններից, ճիշտ է։ Ուրեմն Հայաստանի անկախությունը այսօր ի համեմատած սովետական շրջանի անկախության, այս ժամանակ էլ չէ սովետական, ազատ աշխարհ, Հայաստան, երկը հիշում եք, դիմդիմ մեջ։ Արբերությունը նա է, որ այն ժամանակ հավաքարարներն էին երկրի տերերը, իսկ հիմա գործարարները, հիմա նայենք այս գործարարները ինչ կապ ունեն օրգանական հավաքարարների հետ, արդյոք նրանք դրանց սերունդները թե հակառակ դասի, ասենք մտավորականների սերունդ, այսօրվա որ վայելում են ազատություն, անկախությունը, դրանք հավաքարարների սերունդներ են, թե ասենք բարձր խավի մտավորականության, ինտելիգենցիայի զավակներ։ Այս հարցը դնենք կննեն։ Հնարավոր է, որ հավաքարարի սերունդը դառնար գործարար, այսինքն նախապես փիլիսոփայություն պիտի քաշեն սրա վրա։ Նյուտոնի երրորդ օրենքն է, չէ՞, որ ասում է ազդում, հակազդում։ Հա, բնական է, այդպես էլ կա։ Ապրես, հետո երկրորդ բնության հավասարակշռությանը։ Այսինքն այն ժամանակ, երբ որ հավաքարարը այստեղ ճնշում էր սովետների իշխանության ձեռքերի վրա, մուխը մարում էր, ճիշտ է, ինտելիգենցիա։ Հիմա անպայման ըստ Նյուտոնի երրորդ օրենքի հավաքարարը պետք է այնպես ճնշվի, որ իր մուխը մարվի, որպեսզի այս ժամանակի մեջ հավասարակշռություն հանդեսի։ Ուրեմն հավաքարարների իշխան անկախացած Հայաստանում ճզմեն, ոչնչացնեն, ստորացնեն, դուրս գցեն աշխատանքից, այնքան վրեժ լուծած կլինեն մարքսիզմի եւ լենինիզմի դեմ, ճիշտ է։ Այո, որոնք 70 տարի տանջվեցին այդ պրոլետարիատի իշխանության ժամանակ, այսօր ազատ շուրջ կաշին մեր գործարարների վարած ներքին քաղաքականության շնորհիվ։ Ուրեմն նրանք, որոնք ուսում չունեն, չեն սովորել, չեն կրթվել, ստոր աշխատանքների միայն համար են նախատեսված, բանից պարզվեց սովետ միության ժամանակ սրանք էլն անիծում էին մտավորականների և սովետի, 4-5 տեղ աշխատում էին, ավելի շատ փող էին ստանում, քան թե ինժիները, բժիշկը, դպրոցակ, դասատուրմա և այլ։ Պետք է ուշադրություն դարձնեն հետևյալի վրա, որ նրանք սրանցից մի քանի անգամ ավել փող են ստանում, բայց պահեստապետներից 10, 20, 30, 100 անգամ ցածր եկամուտ ունեն։ Այս հարցն էլ կա։ Պահեստում աշխատող հավաքարարները, որի տերն ու տիրականը 90 ռուբլի էր ստանում պահեստապետ մեջ, հավաքարարը 60, այնտեղ չկային այդ հարաբերությունները, որ հանկարծ պահեստապետի վրա նա իշխանություն ցուցաբերի։ Կարը տեսնեք, օրինակ մսի պասաժի պահեստապետի հավաքարար, խանութների հավաքարարները ո՞նց էին, Ստեփան, Հայաստան, վախենում էին իրենց աշխատանքը կորցնելուց, ենթակա էին խանութի վարիչների, թե պահում էին սովետական հիմնարկների նման լկտի, սանձարձակ, ինքնական։ Մի հատ դա էլ բնութագրի, թե խանութի հավաքարարը պետական ձեռնարկությունում աշխատած պրոլետարիատից ինչով էր տարբերվում, ժամանակակից էր։
Yes. Kaivara. Ne vajdan je sajn star kronan. Vremen, harc edevianne, nahur amenal zezbaht jerevite edevianne, vr hind tarva, vec tarva kartucuna ko usum zerg berele. Havasarvum er zeroi. Asikan, այդ մարդը գոնե գնե գիտելիք ձեր հաբերել, փող չկա ոչինչ, բայց երբ այդ գոնե տեղը ունենա հասարակության մեջ, հասարակության մեջ տեղ ունենա, այսինքն մարդը գոնե հարգեն, իր գիտելիքը կամ իր դիպլոմը կամ իր մի խոսքով բացարձակ է, դե լավ էլ սոված ինժեներ չես, գիտեք ես պսարբայությունը գայն, եթե գիշիք չէ, կամ չգիտեմ ես ինչ, սոված այսինքն, իսկ այդ հավաքարին երբեք ոչ ոք չի ասում սոված հավաքարը, սոված հավաքարը այդպեսի մամ չկար ասված ոչ են, բայց կար սոված ինժիները, սոված չգիտեմ ինչ, լավ սպրավկա ծախով բժիշկ, այսպեսի բաները են ասում, հասկանում եք, սա ուրեմն արժեք, եթե գիշեք, եթե գիշեք, իրավաբանական ավարտածների իմիսյուն տողեսը տաքսի են քշում, հիշում եք, իրավաբանական, համալսարանի իրավաբանական ավարտածների, կամ պատմական, կամ այդպեսի, մեծ մաս տաքսի. Պատմական ավարտածները, դրանք ընտրյալներ էին, դրանք պատահական մարդիկ չէին և Հայաստանում տաքսի չեն քշում. Չէ, նրանք ավարտ են ուարտում պաշտում նախապես ունեին, նախապես ունեին էր պաշտումը, բայց ուր ավարտել էր ոչ մեկի պետ չէ, ոչ թե ուներ, ոչ թե արգան, ոչ մանչում էր. Իրավաբանական ֆակուլտետը, որը համարում էր բժշկական ինստիտուտից հետո կաշառակերության երկրորդ կենտրոնը, ճիշտ է, իրավաբանական, բժշկական, ասենք էլի, պոլիցիական, գյուղատնտեսականը, Այս Ունակ զովետի սինետում սովորել է հերանկար ուներ, որովհետև անասունկա, միսկա, խոտկա, հաշիվկա, վիրմայի, վարիչկա, բանկ, առևտրական իստիտութները ունեին, տնտեսագիտական համասարան, ես ինչ էին ան, դարում էին Քող ու դեղ գործում, նա պտի ստորագրի, նա պտի հաշմի, չէ, հես պտի ծացկվի, գիտականնել արժեք ուներ, իսկ իրավաբանականում, հիմնականում սովորում էին, նրանք, որոնք հայրերը արդեն գիտեին, դատավոր են, դատավոր ինչ էր ստանում աշխատավարձ, մի հատ հիշի սովետական շրջան, հավաքարարից քիչ, Ճիշտ է։ Հավասարեցնում էին մարդկանց, ուրեմն ուսում գնացողներ և չգնացողներ, տարբերություն չկար, ու ինչ հետաքրքիր է, եթե ես ինչ գաղտնիք էր, ես չեմ կարող հասկանալ, ոնց կարելի է այդ հավասարացումը, ինչպես կարելի է դուրս եք գալիս արտասահման, որացում են բժիշկ, արդեն պատկերացնում են, որ դրա մեջ լցված է ոչ թե իմացական ինչ, հսկայական գումարը ծախսել այդ մարդը, որ բժիշկա դարձել, հսկայական գումարը ծախսել, որ չգիտես ինչ որ մասնագիտություն ձեռք բերել, Այդ պետք է հետ վերադարձ, չէ ստակի, բայց այն մեր մոտ այդ ուսումները, սրից մի հատ բան մներ, ինչ էլ չեմ հասկանամ, նպատակ ինչ էր այդ քաղաքականության, ես էլի չեմ կարող, ոնց կարելի արժեքազրել գել մարդուն, ոնց կարելի այդ ուսումը արժեքազրել գել, եսի կան համտածված բաներ, ինչ էլ չեմ կարող հասկանամ, եվ մարդը հպարտությունը չէ ասում, մեկում է 5-6 տարի սովորում էր, քայլում էր փողոցով խենթացած, ես մի դեպք էլ հիշեմ, ասեմ դեզ, Ինժիներ տղա, շնորհակալ ինժիներ, առաջ անգամ ուրեմն ոտկա գողել մտցրել եմ ինչ-որ ռայոնի, պլաններ, բաներ, սեփական տների, ինչ-որ գիտես, այդ պլանները հաստատելու, ինչ-որ մի հատ գործ են ծրել իրան։
Arachi kasharka arachi bana stansela. Mege egela chi bana voyes nora nor nor avatastavaya. Itas rubli bana kser inch keli tavajan ner gorz mitich aragatsu tunen chinam. Inch keli tavajan aragatsu es tas rubli anos nveli hamar arachi yegamut nastanum tavana institutor. Kokhle in tsage. Hima yes miat Հաստապան բան ունեի, սանուկ ունեի, նա եկավ մեզ ասեց, ասում հազիկ ես միջնորդեցի, հավակեցին բարեկաններ ու բաներ, կաշարկը դատավորին, որ սրան ինչ-որ մի բան տային էր, ինպար մանական կամ մի բան տային, էտ ճայալ կտողան կանգնածր Եվե բան մի ելույթ ունեցավ դատավոր ասում այդ կաշակի վրա վրա ծափշեի ասում ռետորական մենդիսի ելույթ ծոր կաշակ բան եւ այն հասարակությունը կանդոլ ինչ որ մի երևույթ այլ որ գերմանում է թող հազարներ ինքը դիտարկի աչ է այդ տաս ռուբլի համար դատում եմ արդյուն իրան բան հազարներ են գերմանում եթե այսպեսի այսպեսի երգից են փախել ով ուզում է ցողնեցի փախել են փախել են դատել են Արվեստից, մշակույթից, դու պիտի գովես, դա չի ընդ, մենք տոնակատարության հաշվում ենք խոսում։ Չէ, մենք… Մենք պիտի հիշենք… Շատ Հիշում ենք, որ միշտ դաժան էր պրոլետարական դիկտատուրայի ժամանակ, չէ, որին չդիմացան շատերը դուրս եկան երկրից, որովհետև պրոլետարիատն էր այդվա, գիտես ինչ կամաց արի ասեմ, որ կամաց, որ չլսեն, մենք ասում ենք պրոլետարիատն էր այդ ժամանակ, բայց իրականում պրոլետարիատների կուսակցական ապարատն էր, չէ, բայց որոնց զավակները ըտենց էլ դարձան այսօրվա Հայաստանի սեփականատերերը, չէ, բայց հետի չասենք, հետի չասենք, այլ ասում ենք, որ ջախջախվեց այլանդակ սովետական պրոլետարիատի իշխանություն, և մենք մտանք անկախ Հայաստան, ճիշտ է, սենց ենք, բայց ինձ հետաքրքիր, շարունակ իլավ, միտքս անցավ։ Այն, ես անցա, ասեմ մարգես, ես տեղ մա ամիջավես մտքումս մի բան անցավ, որ այս սերունդը սանիտարքաների կամ բոլպանի ավակարների, էմիսին վոխանգալությանպա լծված են մի չիչ կրդվածների նկատմամբ, հասկացար Այդ ու մեջ ամրակ իմ մորս, որյակաց, այդ ես իմոտ ենց նոր միտք սեկա, այդ ոխակալներն են, որոնք անողոչ են, գիտես են ուսյալների, բաների, որոնք կրդինքով գիտեք, երկիր զարգասեն մասենի մտացում եվ, չանք այդ ոխակալ, մաման կլացացնեմ, այդ ու իմ ժամանակ եմ մորս սա եվ այդ, հաստատայն չեմ ասում, այսենց դրանք անողոչ են, անկիրս, Եթե այսօր մարդիկ իմանալու պաշտոններ են, անգիրս, հասարակապես ոչ հայերեն խոսել գիտի, ոչ մի բան, իսկ լավ նոտավորություն է, ես չէ մի բան ասեմ, ուր էինք մենք, ինչը փոխվեց, որ այսքան այս շրջանում 20-ամյա շրջան, այսքան արվեստի երկիշներ, չգիտես ինչեր, նկարիչներ, երկիշներ, ես որտեղ էին դրանք մինչև հիմա, Ես ինչ հասկացողություն ես Սեփան, ես ինչ տաղանդա պետ չէ, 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 ահավոր են շատացել, հանում են և նորից էլ շատացնում են, և ծնդաբերում են ժողովրդին, սորով ծնդաբերում են, բաներ են կազմակերպել, չէ, երկիր եթե կարող ես, պարի եթե կարող ես, չգիտեմ ինչ կարող ես, կարող ես ու կարող ես, մեկ էլ գալիս են ու գալիս, գալիս են ու գալիս, այմա չեմ ծնդաբերել կլ ես խան, մեր ժողովրդը, ես խան նրյուրյալներ այսպես այդա, և ինչ են անում ես խերջեր, թոս պչեն, սա սկսում է երկչել դնել վերստել, կարդում է հիմա ինչ-որ ավական պետք է շտկի, կնա գալիս են, մեր բաց սիդի միդի են հանում, վերսացա, որ երկեր ծապ ենք ձվե հիմա, կնա գալիս ինչ միտի լետ երը դասարդի վնարը, հասկան մեկ ինչ եմ ասում։ Ստեպան եղբայր, արի մենք հարգանքով հիշենք այն ջուլ հակին, որը երկու շաբթի օրը հազում էր, որի բերեց հազում էր, հա, մենք Հայաստանում ունենք հազող ջուլ հակ,
հատ ասած է։ Չկա, անարժան չկարտեն, անարժան չկա, ինչ չկա։ Ուլակ չկա, տեքստիլա գրություն ես, որը մետաքսիստին է կաչ։ Չկա, այդը չկա։ Խարատ ունես, որը կարող ես երկաթից մարդ տաշել։ Մարդ շինել, այդը տաշել, այդը չկա, այդը չկա։ Էլ որ մենք չունես ու չունես, չէ, ուրեմն պահանջվում, մասնագիտություններ չեն սրան, բայց դու ունես ինչ, սերիալների մեջ նկարահանվող դերասան, տեսակներ ունես, տեսակները, ասպա վայ վայ, ցավ ես զգու փոխանակը պարտան, վայ, ուրեմն կամ, հետաքի մի բան կա, ես մի բան ասեմ, ես, ուրեմն, եթե հիշում եք, այդ գրիչ ունեինք, գրիչ 46 թվականներն է, գրիչ մի ծայր մարդ է, մի ծայր է, չանակով գրիչտեր են, հետը գրիչ է գրի, ուրեմն, չավարի մի ինչ-որ դեպց տեղ կար, ուրեմն, գրիչտեր արդատրուղ, արդեն շարիկալոր, Տեր չկա այդ երկին տեր չկա այմար, ստապ կանգնեք, էր էր գիգի չէ վերջացակա, չէք աշխայից է հավել, այմար մտածում ես անտեր երկի մեջ ենք ավել, լուր չենք ունեցել, եղբար, անտեր երկի մեջ ենք ավել, հիմա ով եսպես խոսում ենք, շատ հեշտա, բայց եթե ուբեցիրում են առավելի ուղեղը պյատ հոգտասներ, չենց? Սանվելին, որի համպերությունը հատավ երկուսով վրա եք տվել, ուխը մարում ենք հավակարաների եմ տվակարաների եմ Սավելջան, ու կարծիք է, որոդե դու գտնում ես սահմանի վրա Մեկա դեպի արել կսամանա, մեկը դեպի ձեզ, դեպանջան։ Բանի, ընտրել ես հավակարարները որպես սոցիալական շեր, որով ձևակերպվի ճանաչվետ հասարակարգը էր, շատ լավ միջոցներից մեկն այդ է, բնութ ագրելու համար։ Մարդը, մարդկային արժեքը, հիմա հաճատրանը խոսում է, պսանիտարկայի այդ կարևորման եզակիության մասին, իրենք, որ եզակի բժիշկներ են, դոկտերներ են, դա էյական չի, էլի, դոկտեր կճար ես, սանիտարկա չես ճարի։ Ես կտարվածքը։ Հիմա, Սովետ միության պարադոքսներից մեկն էր, հասարակարգ էր, որը աշխարհով մեկ տնդեցնում էր, որ ինքը պետք է գործազուրկ չունենա, այսինքն Եվ հատկապես էր տիպի մարդիկ էր մասնագիթյան պահանջված էին, անչարպ շատ։ Ես աշխատել եմ տեղական ալավերդի քաղաքում լեռնամետալուրգիական կոմբինատում, կենտրոնական լաբորատորիայում, որտեղ արգելված էր առաջի բաժինը, գիտեք երկուստել, որը ԿԳԲ-ի ուղիղ հսկողության տակ էր, Եվ այդ առաջի բաժինն էր հետևում և կադրային քաղաքականություն ինչն էր վարում։ Այսինքն լաբորատորիա դա մեծ կառույց էր, 200 ավել աշխատողով, այդ շենքի մեջ լաբորատորիայի 5 հարկանի շենք զուլվում էին բոլոր տեսակի մետաղներ, ոսկի, արծաթ, պլատին և այլ անտուբ ռադիոակտիվ նյութ էր։ Եվ բնականաբար այդ հաստատության համար հավաքարար ընտրելը նույնա թե Ստեփան Խաչատրյանի համար սանիտարկա ընտրելը, շատ նման էր երևույթը, որովհետև ընդեղի հավաքարարը պետք է լիներ անգրագետ ընդհանրապես, եթե դրսից ասեին, որ մտնում ես այդ չենք, այստեղ նա կա, ընկերն այնտեղ նա ինչ տեսնես, արի մեզ ասա, այդպես էլ չէր չպտի կարողանար ասի։ Եվ ունեինք նունի կանոնով նուն է հայտնություն, գտել էինք վերջապես ու բերել նշանակել այդ շենքի հավակարար։ Ուրեմն առավոտ տալիս էր գործի։
Arachi cantide surch khamelner. Eto varani kune gloanumes. Eto orva kesin dito utsunalero maner galis. Na emete ova ban thapel eta khamani beskam gok. Amurich viravorel ban. Amor ce se ce ștartă vezi, mă? Este pentru a jugăvăr, am o tit zava cum lăsăm ei nește. Ia te rog, ia gărdi, da. Ia gărdi, da. E să ես մեր ագեզին հինք հարգը, բան, ես խեղջերը, վերջերը տանում թապում են է տախպը, նուն ինքը ձեզ ավակարար էր Մոտենում եմ լաբորատորիային, մեկ էլ ամբողջ անձնակազմը, ցուրտ 200 հոգի, գոռալով աղջում են շենքից դուրս բոլորը. Ինչ է, բան մեկին կանգնեցի, թե բա շենքը փլվում է, ասեմ ո՞նց է փլվում, դեն կանգնած շենքը, ասեն նայես, ձեզ բան սարսափած էր էլի, կանգնես նայես բան, ասեց հա, չի փլվում, բացի ո՞նց է փլվում, ասմա 5-րդ տարգումը նունիկը, Լուսամուտից նայել է դուրս, այդ ծխնելուս կար դեմը, շենքի դեմը, ծխնելուսի հետևը, այդ գործարանի ծուխը, երբ որ սկսել ծխնելուսի հետևով շարժվել, ձախի ձաչ, իրեն թվացել այդ մեծ արդար ծխնելուսը ընկնում է գետնին ու ընկնում է ուղի շենքի վրա, գորգորալով, խոճապի վիճակ էր առաջացել, գոր մրցված էր ակադեմիկոսներ, գիտականներ. Դուզ էր բաժի, որովհետև ակնտարտոր է, որ նա եմեն նուրիկ նասել անգնում, ավ առաջին այսքից իրոք տպահորդները տես չենք նանգնում, անտերը անտուխ նա պաղջում պատում են։ Այսինք էս ապսուրդի վիճակով սենց մեր նունիկ ենք պահում, որ այսինքն դրա նկատմամբ հավատք կար, դրա ասացի, դրա ասաց էքսալ։ Վակում մնալ մեր նունիկը, ստանում է շատ բարձր աշխատավարձ, ինչի համար, որ դրսում հանկարդ չածի թե ներս ինչակատարվում։ Եվ ինչու էր դժբախտը բողոքում, իրեն արգելել էին ամուսնանալ, հետևում էին, որ հանկարծ զուգընկեր չունենա, գնձո ես էր, վայելուս տեսքով, բայց մտահոգվել է, որ ես նուրիքի կարող է, իր սիրած տվուն կողացին պատմի ինչ ատես է, հերս է ինչկա չկա, դրա ամբարո շպումների մեջ չայտվերի անկար։ Ենքար պահեցին ես աղջիկը տարի կանցավ, կլիմակ արդեն չեր կարող էր էր ավերի, նայնց հետո արդեն հանգիստ էին, էրի։ Սո էր միջան նկարագիրներից մեկը, դե բանջան։ Նունիկի մուխ մարել են։ Բայց իհարկե սաղեր չի կարելի ասել, որ հավակարարները մի տասակարգ էին, չնայց հավակարար էին, որպես կադրային ծուցակներում, այդպես հավակարար ունեին չէ, բայց այդ հավակարարների մեջ կար շերտավորում, դրամար եմ ասում, որնակ ծեկայի հավակարարը, ժողովուրդը կանգնած այնտեղ, ի հավը բերեն, դատար ասերի վրա, իպ կանգնած են կուրս շարքերով, ինչպես ծարի պալատի վրա գրոհելուց առաջ պետերբարի, սս կանգնած, բան չկա, մեկ է ներևմը հավակարար ասես միատարսում, ամեն ինչ կեղտոտա, ամեն ինչ պաս, դրա վրա ոչ ոք ուշադրություն չի դարձնում,
կարևորը ինֆորմացիան է, լրատվությունը։ Մեզ կհասնի։ Հասնի։ Եսի հասարակ ժողովուրդն ասում։ Դա վերևից ասում է։ Ուրեմն տեղեր ազնվության պիտի խոստովանեն։ Մենք սկսեցինք, որ հավաքարարը ասենք 660 ռուբլի էր ստանում, հետո էլի էր ստանում, հետո 5 տեղից ստանում էր, բայց եկեք նաև ասենք կար հավաքարար, որ աշխատում էր մի տեղում, աշխատավարձը ստորագրում և ստանում էր ղեկավարը իրա, դիրեկտորը, բաշխարիչը, այսինքն հավաքարարը այդ տեղեկան եկամուտ ուներ, որ իրան աշխատում, բայց ես էլ կար չէ, բայն չի եք էլ խեղջ ջուլհակույներին դարձրեցիք եսի ոսկեղենի մեջ ծախված առևտրական, ուրեմն հավաքարարը առևտրական էր, հավաքարարը շատ փող էր ստանում, հավաքարարը կարար ոչ մի բան չստանար, բայց այդտեղ ներկաններ ու հավաքարարը կարար պետական գաղտնիքները պահեր չամուստանար, Սամվել Բեկտաշյան, հավաքարարը կարող էր նաև պետական պաշտոնյա ծնել հետագայում. Հավաքարարներ կային, որոնք որ սիրուհիներ էին, որոնք ձևակերպված էին հավաքարար, բայց դրանք երբեք չարժանացան այդ հիմնարկի աշխատողների ոչ նախատինքի, ոչ էլ Հովասանքի, ոչ էլ մարտի 8-ին նվեր ստացան։ Ուրեմն խնդիրն ի՞նչ էր։ Այդ փողը, որը հավաքարարների համար պետությունը նախատեսել էր բյուջեից հիմնարկի կազմի մեջ, այս փողը տարբեր ձևով էր ծախսում։ Այն հիմնարկներում, որտեղ կլյավուզնի կար, ի վախ ու սարսափ, այդտեղ այդ հավաքարարները տեր ու տիրական էին, մի քանի տեղ աշխատում էին, որովհետև բավական ասել, դիրեկտորին եմ փողը տալի, կեսը, պարզավոր ոզնին, այն ժամանակ Արամայիս Սահակյանն էր, անմիջապես կհայտնաբերեր, կաշառակեր դիրեկտորի տեղը և նրան կուսակությունից կհեռացնեն։ Այս հիշեցի ինչ էի ասում։ Տարիներ առաջ, որ աշառակերության մասին ասեցին, ուրեմն Սիսիանում միատ գյուղ կա Անգղագոտի տակ, այդտեղ բանտարկի բաներ, ազատ աքսորի տեղ էր, միատ շենք էր, շենք, որտեղ դռների մոտ միլիցիա նստած հերթապահություն, սրան ստանում են ինչ-որ տեղ աշխատանքի, հետո գալիս են իրիկունը, պետք է այդ շենքում մնա, կարտ են խաղում, գումար են խաղում, մեջը, ու բոլորը բանտերից, աղուտներից դուս եկած ազատ աքսոր վիճակում են 2 տարի, 3 տարի մեջ։ Եվ երբ որ դրսում են, ես նրանց հետ հանդիպում եմ։ Ոսկի ատամներով, ռեցիդիվիստներ, ծստեր, հալաչիներ, կաշառակերներ եւ այլ։ Տենայիր դրանց խոսակցությունների մեջ, ես ինչ որ խոսում եմ, դրանք ուրիշ ձևով էին տեսնում սովետական շրջանում։ Ուրիշ մոտ։ Եվ ես հարցնում էի, ո՞նց է եղել նստել ես բան զրույցների ժամանակ, ասում էին, քու նման, Ստեփան, 10 տարի համար նստել ավել են 8 տարի, լավ, 8 տարի է տվել, հետո դեմ 4-ը նստել է, 4-ն էլ վիզիլկա է դուս եկել, ո՞նց ես դուս եկել, ասում ոչ կաշարք ես տալի դադավոր, կաշարակ են ընկերոջ է, ազատի, տարով կտարով, ասպես ես ինչ պանա, ասում է հատերցա, ասում է հիմա որտեղ որ մնում ենք, հետ շենքում, եթե ուշ ես կալի, մի ժամ, դրսում ասենք կարե ջուր ես խմում բան գյուղերի հետ խանութներում, 10 ռուբլի ես տալի, նստած միլիցիային, ինքը ոչ մի բան, եթե ուզում ես տուն գնալ, 100 բնի, 100, Երևան ես ուզում ես 3 օրով,
100 rubli pe dita. 200 ushatsar 200 pe dita. Եվ ես ես ժառանգությունը, որի մասին մենք խոսում ենք, մեր պետության հիմքերն են, որի 20 տարի նշում են. Հիմքերը սրանք են. Ինչի համար ես թեման ընտրեցի, որ ներկա սերունդը հասկանա, որ թեմելը թուրքերը հիմքերը հերված չեմ ասի ավազի վրա, չեմ ասի խճակարի վրա, այդի, որ պիտի պտի հետո լխկվի. Դրված են ինչ որ երևույթների վրա, որի փորձեցինք մենք բացատրություն տալ, ներկայացրեցինք այն շինանյութը, որի վրա կառուցված է ազատ անկախ 20-րդ Հայաստան. Հիմա որ սերունդը թող մտածի, ինչ անել, ամրացի ինքերը, նոր տեղում կառուցի անկախության առաջի տասնամյակը, մարդկանց փոխի, ծանոթանա կադրերին, փտրի անտոգոնիզմը. Հավաքարարների մենք մի ամբողջ սպեկտր նկարագրեցինք, գամմա, ինֆրակարմիր հավաքարարներից մինչև ուլտրամանիշակագույն հավաքարարներ ներկայացրեցինք, որոնք ես նոր անուններ տամ, ամենակարողներ և հայրիշներ, ամենակարողները այդ բոլոր հավաքարարներն են, պատկերացրեք, և հայրիշներ Եվրասիայի խանութի հալը դերում են. Այդ ամենակարող մուխն ավար, այն հերթի կայնովներ, հայիսներ, չհասավ հավը, հասկացրեք, հարա չես կարացրեք. Որդում է հերիկը մնա, դեք ունենք ժամանակ 5 րոպե, 4-5 րոպե, ես տրամադրեք Սամվել Բեկտաշյանը թող նկարագրի անկախացած Հայաստանի հավաքարարների կեցվածքը, չէ որ ուժային կառույցը, ներսը, այսպես Ալավերդու լաբորատորիայի մեջը փող կա, պաշտոն կա, ճանապարհային տեսուչ կա, որը փայտը շարժում է և ականս ապել եմ երկում է, որ վարորդից փող վերցնի. Սենց բաներ կա, մեր ժամանակներում, Սամվել, ինչ կատարվեց հավաքարարների հետ? Մենք հարիֆ ենք ես ասում եմ. Ներքին գործս նախարարությունը բավականին լուրջ էր իրենց ընտրությունը, էլի եզակի էր, ինչպես Աչատրյան Ստեփանի մոտ, հա, սանիտարկաները, ընդ քանի որ համակարգի ամբողջ գործավարությունը գերգախնի էր, այդ ամբողջ սևագրությունն էր, հանձնարարականն էր, այդ ամբողջ թափում էր դուրս, և անչափ կարևոր է, թե հավաքարարները ովքեր են, որ այդ ամբողջ յութը պետք է հստակ մաքուր ավարտում տանեն, և իրենք չեն թափում, իրենք այրում են այդ ամբողջը. Այսինքն դա լուրջ մասնագիտություն էր ու պաշտոն էր, ոչ թե թափող էր, այլ հետքերը մաքրու ավելի շատ հետախուզության մակարդակի աշխատանք էր, քան թե հավաքարարություն, անուն էր հավաքարար. Հետո քանի որ մի համակարգի վրա վերահսկելու հատկանիշ ունի, հասկանալ անվտանգությունը այն ժամանակ դերևս ԿԳԲ-ն, բնականաբար հավաքարարի տեսքով էր իրենց մարդկանց խցկում, որպեսզի իրենք ելումուտ ունենան բոլորի մոտ առանց սահմանափակումների, և հստակ տեսնեն, որտեղ ինչ է կատարում. Այնպես որ այդ սոցիալական շերտի քո ընտրությունը պատահական չի, և այդտեղ թաքնված այդ պարզ պաշտոնի տակ ամբողջ մի հասարակարգի դիմագից, պետության, պետականության դիմագից, և ի վերջո յուր օրինակ հոգեբանություն, որի մասին սովորաբար չի խոսում, չի ասում. Սա էր, և այդ հավաքարարները ընտրվում էին մանրակրկիտ, անցնում էին փորձաշրջան պարտադիր, որից հետո նոր իրենց թույլտվության ռեժիմ էր, թույլտվության վկայականներ էր տրվում, և որից հետո աշխատում էին. Էնպես որ հավաքարար բառն է շատ արժեքավոր, փաստացի ինքը շատ լուրջ պաշտոն է. Այսքանը կարող եմ ասել, Ստեփան ջան, շնորհակալություն հաղորդման համար,
Ստեփան Աչան Այգեր շատ կարևոր է շատ կարևոր է այս ամփոփեմ քանի վարքան մեր միտքն այն չէր որ ավակարանների նով են առաջտան ասենք ուրախանալ այն նկարագրեցին հասարակության այն ժամանակաշրջան ամենակարևոր սովետների ժամանակներից եւ աշխատավոր մարդու դիրքորոշումը այդ ժամանակներում դրա հոգեբանությունը ինչպես էր հարմարվում եւ պարզ է որ տեսակ որ դա բազմագույն բազմատեմ հասարակության ներկայացներ էին որոնցից ծնվել են տիկ որոշ ճակատագրեր մեզ համար անհասկանալի է թե դրանք ինչպես են մոտենում այդպիսի հասարակություն, հասարակակացքի ժամանակ առաջացած հարաբերությունների։ Նրանք իհարկե չգիտեն, չեն հիշում։ Բայց ամեն մարդ, որ այսօր աշխատում է ազգային ժողովում, կամ իշխանություններում, կամ բիզնեսում, կամ ինչ-որ տեղ, որը եկամուտները ահռելի չափազանցում են սովորական միջին աշխատավարձը, երևի ինքը հետադարձ հայացք կնայի, ինքը որ տեսակի հավաքարարի ընտանիքից առաջացել։ Այդ հավաքարարները կային այսպես, այդպես, այսպես, այնպես, տեսակ, տեսակ։ Բայց որ այդ բոլորը կոչվում էր պրոլետարիատ, բանվոր դասակարգ, նույնիսկ մտավորականներն էին այդպես պահում իրենց։ Հիշեք, չէ՞ որ այդ իշխանությունը գալիս էր ներքևից և սահմանափակվում էր խուզակցությամբ։ Եվ այս մկրատի մեջ էր ամբողջ իրականությունը, թե որտեղ կկտրի, որտեղ կխուզի, ինչ կա։ Նկարագրեցինք, մտանք 20-ամյակի մեջ, չնկարագրեցինք Հայաստանից տարվող դեպքերը, բայց ցույց տվեցինք, որ դուք այդ շրջանի զավակներ, մեկ անգամ նայեք ով եք դուք, միգուցե սրանից ինչ-որ դաս տա։ Շնորհակալություն հաղորդման համար։ Ձեզ շնորհակալություն։